Pan Khuntkan, մենք ունենք մի իրավիճակ, միջազգային կառույցները տևական ժամանակ բարձրացնում են, որ այո, դատական համակարգը անկախ չէ, դատական համակարգի նկատմամբ կան ճշմարտություն, բայց հակառակն է պնդում իշխանությունը։ Ի վերջո այս պարագայում ինչ պետք է անեն դատավորները։ Դատավորները պետք է անեն այն, ինչ անում են մինչև այսօր եւ ինչ արել են մինչև այսօր։ Դատավորները լուր ու մունջ պետք է կատարեն իրենց աշխատանքը, անտեսելով բոլորի խոսքը, անտեսելով արտաքին միջավայրից բոլոր տեսակի ազդակները։ Դատավորը պետք է առաջնորդվի սահմանադրության, օրենքով եւ իր խղճով, իր ներքին համոզմամբ։ Ամենալավ դատավորը դա անկախ դատավորն է հասարակության համար։ Պարոն Խունտկան, դուք որպես սահմանադրական դատանի դատավոր, նաև տևական ժամանակ եղել եք Վճռաբեկ դատանի նախագահ, մի այսպիսի իրավիճակ ունենք, էլի, որպես սահմանադրական դատանի դատավոր, ձեզ կոնկրետ ազատ լինելու համար ինչ երաշխիք է պետք, որտեղ ունենք մի իրավիճակ, նույնը սահմանադրական դատանին են ասում, ընդդիմությունն ասում է իշխանությանն է, իշխանությունն ասում է սահմանադրական դատանը ընդդիմությանն է, ըստ էության այդպես է, չենք հասկանում, ի վերջո ում՞ն է սահմանադրական դատանը եւ ձեզ ազատ լինելու համար ինչ երաշխիք է պետք։ Ես իմ օրինակով կարող եմ ասել, Սահմանադրական դատարանի դատավորը որևէ մեկինը չէ։ Սահմանադրական դատարանի դատավորը ինքն իրենով է ստեղծում իր անկախությունը կամ ինչքան անկախություն կարող է կրել, այդքան անկախություն էլ ինքը ունի։ Անկախությունը դա հոգեվիճակ է, անկախությունը դա դատավորին տրված շնոր եւ արտոնություն չէ, դա նաեւ ծանր բեռ է։ Ես չեմ կարող գնահատել, թե հասարակության տարբեր անդամներ ինչպիսի գնահատականներ կտան դատավորի աշխատանքին։ Բնականաբար, դատավորի ամեն մի կատարած աշխատանք հասարակության տարբեր օղակներ, տարբեր գնահատականի կարող են արժանացնել, թե բացական, թե դերական առումով։ Բայց նորից եմ կրկնում, դատավորը լուր ու մունջ պետք է անի իր աշխատանքը։ Եվ հետաքրքիր մանալ, մենք այսօր հրապարակել էինք, որ մայիսի 6-ին սահմանադրական դատանը շատ վճռորոշ ստեղության որոշում է հրապարակելու բարձրագույն դատական խորհրդի նախկին ժամանակավոր պաշտոնակատարի մասով, պարոն Ջանգիրյանի մասով, բայց մինչ այդ արդեն ասում են, որ պարոն Ջանգիրյանը հրաժարականի դիմում է ներկայացնելու եւ գնալու է։ Հրապարակում ունեցանք այն մասին, որ պարոն Ջանգիրյանը փորձել է հանդիպել սահմանադրական դատանի դատավորների հետ, նախագահի հետ հանդիպում եղել է պարոն Դիլանյանի եւ մերժում է եղել։ Հետաքրքիր մանալ, որպես այդպեսին ուղակի կամ անուղակի, որ փորձ են ինչ որ կապ հաստատել ձեզ հետ, պարոն Խունտկարյան, ձեր այսպես փորձել որոշման վրա ինչ որ ազդեցություն ունենալ։ Նման փորձեր չեն եղել, ինձ ճանաչող որևէ ցեանս նման փորձ չեր լանի։ Ես կարող եմ միայն գնահատական տալ իմ մասով։ Նման փորձ չի եղել եւ լուծումը կլինի սահմանադրության պահանջներին համահունչ։ Իսկ թե մամուլում ինչ է շրջանառվում եւ մամուլի ներկայացուցիչներին որտեղից այդ տեղեկատվությունը, անկեղծ ասած ես միշտ զարմացել եմ եւ հիմա էլ եմ զարմանում, որտեղ նման տեղեկատվություն ես չունեմ։ Ազգային ժողովի 1 պատգամավորների 1/5-ի դիմումը դեռևս գտնվում է սահմանադրական դատարանի քննարկման ներքո եւ այդ գործով դեռևս որևիցե որոշում կայացված չէ։ Կան, դուք եղել եք տևական ժամանակ Վճռաբեկ դատանի նախագահ, մենք այսօր նկատեցինք այս ներքին պարակտումը ըստ էության։ Փաստը մեկ բան, որ դատավորների միությունը նշում է Հոբելյան, հրավիրում է բարձրագույն դատական խորհրդի նախագահին, հրավիրում է վերաքնիչ քրեական դատանի նախագահին, այստեղ կարող են բազմաթիվ նաև դատավորների անուններ տալ, բայց կարծես թե նկատում ենք դատական համակարգը կոալիցիաներ է կազմել։ Մի որոշ զանգված էլ ըստ էության երևի եկել է ամոթից, որ հանկարծ տպավություն չստեղծի, որ ինքը իշխանության ցանկալին կան անցանկալինա, այսպիսի պատկեր ունենք, սա դուք ինքներդ որպես նկատում փաստ է մեկ բան, որ ունենք այսպիսի իրավիճակ, սա մտահոգիչ չէ, այսինքն դատական համակարգը պարակպած է իշխանության ցանկալիներ կան անցանկալիներ դատավորներ, որոնք որ չեն ենթարկվում եւ ըստ էության արհամարանք բարձրագույն դատական խորհրդի ղեկավար կազմի կողմից, կա հրավեր, բայց ներկա չեն գտնվում։ Մենք չենք կարող գնահատական տալ, եթե կա հրավեր, կա բացակայություն, արդյոք դա անհարգալից վարքագիծը, բոլորովին ոչ։ Ընդհանրապես պետք է հասկանալ, գուցե մարդը այնպիսի զբաղվածություն կամ մարդիկ այնպիսի զբաղվածություն են ունեցել, որ չեն կարողացել ներկա լինել, որտեղ ես գիտեմ բազմաթիվ դատավորների, որ այսօր այստեղ ներկա չէին, որտեղ դատական նիստեր ունեին անցկացնելու։ Այստեղից չի կարելի որևէ հետևություն անել ձեր մատնանշած տարբերակով, ես որևէ պարակտում չեմ տեսնում։ Եթե մենք ունենք 200-ից ավել դատավորներ, 270 մոտավորապես, բոլոր դատավորները չեն կարող միակերպ մտածել։ Նախ բոլոր դատավորների իրականացրած արդարադատությունն էլ միակերպ չի կարող լինել եւ դրա համար է որ մենք ունենք դատական ակտերի բողոքարկման ինստիտուտը։ Նույնն է եւ հասարակական կյանքում։
Բոլոր դատավորները նույն կերպ չեն կարող մտածել։ Եվ այստեղ է միության դերը եւ միության նախագահի դերը ստեղծել մի այնպիսի մտնոլորտ, որ այդ բոլորի համար ընդունելի միտքը առաջ տարվի, բոլորի համար ընդունելի վարքագիծ առաջ տարվի, եւ ոչ թե X ձևով մտածող դատավորների խմբի կամ Y ձևով, ես այստեղ ոչ կոալիցիաներ կգնահատեմ, ոչ խմբակներ, դա տարբեր կերպ մտածելու արդյունք է։ Ու դա նորմալ։ Ներքին պարագտում ըստեյության չեք տեսնում։ Ես պարագտում չեմ տեսնում եւ ես այդպիսի գնահատականներ չեմ կարող տալ։ Եվ հաշվի առեք, դատարանները եւ դատավորները դրանք մեկ միասնական կառույց չեն, ինչպես մի շարք այլ կառույցներ, որտեղ կենտրոնացված կառավարում է գործում։ Յուրաքանչյուր դատավոր ինքը անկախ է, թե իր վարքագծով, թե իր արդարադատական գործառույթներում եւ թե ընդհանրապես իր կյանքում։